Հարստություն Խոսք Սիլվա Կապուտիկյանի Թերթեր դարսած իրար վրա մի վերնակիր ու մի անուն Համեստ ու լուր դրված է նա պահարանում Եթե բացես, եթե կարդաս, նա քեզ կտա թևեր անտես Կհասցնի բարձրունք անհաս, նոր աշխարհներ կտանի քեզ Ուժ կտա քեզ, կամք անկոտրում, Եվ միշտ կօգնի դժվար ժամին, կօգնի քեզ մարդ լինել կյանքում, ապրել հպարտ, ապրել ազնիվ, երազ, երգեր, թովքեր գառնան, հույս ու ընկեր, կյանք ու գալիք, հարստությունն այս անսահման, մի պարզ բառով կոչվում է գիրք։